Վեհրադյոյի հոգևոր զրույցներ հաղորդաշարի տաղավարում տերնշան քահանա Ալավերդյանը և հաղորդման վարող Արաք Սպողոսյանն են, Քրիստոս Հարյավի մրելոց տերհայր։ Օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Մեզ ձեզ մեծ ավետիս։ Այսօրվա զրույցը վերնագրել ենք հարության պտուղները։ Տերհայր, մի այսպես հետաքրքիր փոքրիկ էքսպերիմենտի մասին կամ փորձառության պահով եմ ուզում կիսվել։ Հարության տոնը նշեցինք և հաջորդ օրը իսկ պետք էր առանձին խանութներ մտնել իմ բնակության վայրին մոտ գտնվող խանութներ, որտեղ ես գրեթե ամեն օր մտնում եմ և անհրաժեշտ սնունդն եմ գնում և այլն, և մարդիկ վաճառողներ, որոնք գիտեն քեզ որպես բնակչի, գոնե դեմքով, և ամենօրյա բարևի փոխարեն ես ասում էի Քրիստոս Հարյավի մրելոց, և հետաքրքիր էր արձագանքը, առաջին պահ օտարոտի տարօրինակ հայացքով նայում էին, փորձում էին հասկանալ բարևի փոխարեն ինչ հնչեց, հետո երբ հասկանում էին երկրորդ պահ, այնպիսի մի ուրախություն ու պայծառություն էր մտնում իրենց մեջ, հետո շտապում էին գտնել պատասխան բառերը, սխալվելով, կեսը ճիշտ ասելով, կեսը խառնելով, բայց մի տեսակ ցնծություն էր մտնում իրենց մեջ, և իրենց աչքերից ճառագում էր ուրախություն ու լույս։ Դա ինչի մասին է խոսում։ Նա խոսում է, որ չնայած բոլոր տեսակի խանգարող հանգամանքների, Քրիստոսի հարության լույսը, Քրիստոսի մասին խոկումը, Աստծո նկատմամբ ավելի մոտ ջերմ զգացողությունը մեր հասարակության մեջ գնալով ավելանում է։ Եվ դա ուրախալի է այնքանով, որ թեկուզ տեսեք կիսատ էր, ոմանց մոտ սխալ, բայց միևնույն է, ներքին ապրումից բխող, ուրախության կիսելու և ավետիսը համապատասխան կերպով դիմավորելու, պատասխան փնտրելու տեսակով ցույց տալու, որ ես անտարբեր չեմ այդ լուրի նկատմամբ, ինձ հաճելի է, ինչ որ դուք ասում եք։ Եվ գիտեմ, որ ժամանակակից շատ մարդիկ դերևս կքննադատեն այն, ինչ որ կարող է լինել եկեղեցուն հարակից վիճակներում, հատկապես մարդիկ, ովքեր այս տոնական վիճակը կարող են օգտագործել այլ նպատակներով, միևնույն է, ամբողջ ժողովրդական մեծ զանգվածների մեջ, ամբողջ ժողովրդի խորքային ընկալման մեջ, կարող ենք ասել, որ զարթոնքը շարունակվում է, մենք դեռ երկար ճանապարհ ունենք միասին անցնելու, այո, ավելի լուրջ հասկանալու ով է Քրիստոս և ինչ արել մեզ համար, բայց այն, որ սերմերը սկսում են ծլել, այն, ինչ որ մենք փորձում ենք ասել 70 տարվա սառեցումից հետո վերստին ծլարձակումը կա, սա փաստ է, և միևնույն է, ժողովուրդը իրեն ամբողջական մեծ, իբրև հաճախ անհատների միջոցով չերևացող, բայց հանրության միջոցով իր ձայնը մեզ հասցնող, ասում են, որ այո, ես ուրախ եմ Քրիստոսի հարությամբ, և դա չի կարող չուրախացնել ցանկացած քրիստոնյայի։ Եվ ես էլ իմ փորձառություն ասեմ այս օրերի, դեռևս ոչ մի միջավայր չի եղել, որ գոնե մեկ հոգի, գոնե մի քանի հոգի դրամ ճիշտ պատասխանը չիմանան, այնինչ տարիներ առաջ շատ մարդիկ չգիտեին իրական պատ, ինչպես պիտի դիմեն, և ոչ թե այստեղ զուտ բանաձևային ընկալումն է, թե ինչպես է ճիշտ ասել, հաճախ հարցնեմ, ինչ պիտի ասեմ, ուրախ եմ, ոնց պատասխանեմ, այլ էլ, որ այո, դա ոչ թե պարզ բանաձևումն է, դու ասացիր, ես ասացի, այլ չէ, ներսից եկող այդ ուրախությունը, որ շնորհակալ եմ, որ այս լուրովի ինձ հետ կիսվեցիր, որովհետև այո, ես հեռու չեմ, ես էլ եմ մոտիկ դրան, ինձ էլ հետաքրքիր է, ինձ էլ քաջալերող է, ես էլ եմ մխիթարվում դրանով։ Սա ինձ համար տոնական տրամադրության, ներքին հոգևոր քրիստոնեական ուրախության շատ կարևոր դրդապատճառ է։ Սաղմոսներում մարգարեական այդ տողերը, որ խավարում նստածների համար լույս ծագեցավ, կարելի ասել, որ առօրյա հոգսի մեջ թաղված մեր քաղաքացիների շրջապատի մարդկանց աչքերում հանկարծ այդ ավետիսից լույս է ծագում, և դրանք նույն այդ աղբյուրից բխող լույսն են։ Նայք, երիտասարդական միջավայրում, որովին այլ կերպերով արդեն շարունակվում է, տեսեք 21-րդ դարն է, արդեն մարդիկ տարբեր կերպերն ունեն, և ուրախության, և փոխհարաբերության, հա, ընկերական, և այս հարության ուրախությունն էր իրենք յուրովի դարձնել իրենց առօրյայի մաս, և ինձ համար սա ամենամեծ դերևս այդ սահմանագիծն է ցույց տալու, որ ինքը ավետարանական լուրը չի հնանում, մեր մեթոդներն են, որ պետք է նորանան, և մարդկանց կարողանան կայ այդ ուրախության տրամադրությունը բարի լուրը հենց Քրիստոսի հարության, մխիթարության, ոգևորության, մահվան նկատմամբ հաղթանակի լուրը այսօրվա մեր տրամադրության ժամանակաշրջանի թերևս տեխնիկական մոդայի այս բոլոր բաներով հանդերձ մարդկանց մատուցել, որտեղ գերագույն նպատակը մեկն է, լինի տարաժամ թե ժամանակին, ինչպես Պողոս Առաքյալն է ասում Հովվական իր նամակում, Քրիստոս է քարոզվում։ Ասում եմ, մեկը չգիտեմ, ինչ մտքով կանի մյուսը հակառակության, կարևորը Քրիստոս է քարոզվում, և այն, որ Քրիստոսին հավատարիմ մնացած մարդ, իրեն կպած մարդը, ընկած չի զգա իրեն։
Սուրբ Գրիգոր Տաթևացին խոսելով մեր տիրոջ խաչելության և թաղման մասին թվարկում է բազմաթիվ այն պտուղները, որ եղան այդ երկու կարևոր տնորինություններից մեր տիրոջ, և ասում է, ահա այսքան օգուտ մեր տիրոջ խաչելությունից և թաղումից եղավ, արդ այսքան օգուտ։ Հիմա, եթե նույն հարցը վերաձևակերպենք այսպես, Տեր Հայր, ինչ օգուտ եղավ մեր տիրոջ հարության փաստից, հարությունից։ Նայեք, երկիրը մաքրվեց անեծքից, երկիրը մահվան ստվերից ամբողջությամբ վերածնվեց, և նայեք, հետաքրքիր փիլիսոփայական ընկալումը կար, չէ՞, 4 տարրերից կազմված տիեզերքի։ Քրիստոս այս 4 տարրերն էլ մաքրեց, մի տեսակ հենց փիլիսոփայական մտքին համարժեք փորձեմ բերել, այնինչ որ միջնադարում էլ սրա վրա հղում էին տալիս, այն որ եկավ մկրտության և մտնելով հորդարան ջուրը սրբեց, և դրա մեջ իզուր չէ սրբապատկերներում հաճախ նկատվում է վիշապի կերպարը, որ սատանային, այո, ջախջախեց իր ոտքերի տակ, ինչպես որ մարդիկ գալիս էին, խոստովանում էին իրենց մեղքեր և մկրտվում էին ապաշխարության մկրտությամբ, և այդ ջրի մեջ եղած վիշապը, խորհրդանշական վիշապը Քրիստոսի ոտքի տակ կողքրտվեց և ջուրը մաքրվեց։ Դրանից հետո Քրիստոս այս խաչելության դրվագից հետո հողն է դրվում, և ասում են դրանով հողն է մաքրվում, և այն ջուրը, հողը, կրակը, օդը այս ընկալման մեջ հողը մաքրվում, և ասում է իր մարմինն ապականություն չտեսավ, և տեսեք հետաքրքիր այդ ընկալումը կա, որ մենք հաճախ Աստծուն դիմելիս դեպի երկինք ենք նայում, բայց Աստված ամենուր է, և կյանքը հաճախ մենք տեսնում ենք հողից դեպի մեզ եկող, և դուք չէ զատկական այս արողությունները, զատկական ամբողջ տոնը, գարնանն է նշան մեռած բնությունից դեպի արթնացում և մարդկային նաև մաքրությունը մահվանից դեպի կյանք գալու։ Հարությունից հետո 40 օր լինելը և երկինք վերանալը խորհրդանշական կերպով իրենք օդի մաքրվելու հետ էին համեմատում, որ Քրիստոս մաքրեց այս ամենը, մաքրագործեց, և ասում էին այ դիվական այդ ամբողջ դարաշրջանը, որ կուրքերին հավատացել էին և դևերին պաշտամունք էին արել, ասում էին ճենճերը մաքրեց այդ ամբողջ օդից, և նաև Սուրբ Հոգու Գալեստյան հանգամանքը կա, որ ասում է, գնամ և կուղարկեմ Սուրբ Հոգին հորից, որ կրակի տեսքով եկավ և մաքրվեց նաև այդ 4-րդ տարը։ Այս ընկալումն ինչի եմ ես բերում, որովհետև մենք հաճախ երբ հոգևոր լեքսիկոնով միայն խոսում ենք, մի քիչ ավելի գիտական միջավայրի մարդիկ ասում են, դե ձեզ հարմար կերպով եք մոտենում, իզուր չէ որ միջնադարյան փիլիսոփայական միտքն այնքան միախառնվեց աստվածաբանության, աստվածաբանական մտքին, և անգամ ծառայեց աստվածաբանական մտքին, որ անգամ այս 4 տարերի մաքրագործման հանգամանքը բերվում է հենց ցույց տալու, որ անգամ հին հունական փիլիսոփայության մեջ տիեզերքի ստեղծման 4 տարերի մեջ ընդհանուր Քրիստոսի մաքրագործումը դիտարկել տա, որ տիեզերքը մաքրվեց Քրիստոսով, և նույն Սուրբ Հայրերը հետաքրքիր այդ իրենց ներբողների ճարրի մեջ ասում են, այսօրը չի զիջում առարջության առաջին օրվան, երբ լույսը ստեղծվեց, այսօրը չի զիջում առարջության նյութական կերպով որևէ ստեղծվել օրվան, որտեղ այսօր ներքին մարդը նորոգվեց, այն մեռածը հարություն առավ, ինչքան էլ տեսանելի շոշափելի կերպի մեջ սա չէ։ Հետաքրքիր էր նաև շատ մարդիկ ասում են, բա Քրիստոսի հարությունից հետո ինչու են նորից մարդիկ մեռնում, և շատ գեղեցիկ այդ մեկնությունը, որ ասում են, նայեք, մարդը ունի հոգի և մարմին, և ինչպես որ հոգին առավել է քան մարմինը, այդ նույն կերպ կա երկու մահ, հոգևոր և մարմնավոր։ Քրիստոս վերացրեց հոգևոր մահը, և հիմա մենք, ինչպես Ադամը մեղք գործելուց հետո մահվան դատապարտվեց, բայց ապրեց 930 տարի դեռ, այդ կերպ էլ, հա, ֆիզիկական մահվան հանգամանքի մեջ միևնույն հոգևոր հարության վիճակը կար չմեռնելու, և Քրիստոսի առաջի գալուստը մեր հոգևոր հարության, իսկ երկրորդ գալուստը նաև մարմնական հարության մասին է, հստակ լուծում է բերելու, և դրա մեջ հետաքրքիր այդ բոլոր սաղմոսներից կամ մարգարեություններից համեմատումը Քրիստոսի հենց դժոխք իջնելու հանգամանքը ինչ տվեց սա մեզ, և հետաքրքիր է ասենք շղթայվածներին ասելու, թե ելեք իսկ խավարի մեջ գտնվողներին, թե հայտնվեցեք, և տեսեք Պետրոս առաքյալն էլ խոսում, ասում է, գնաց և բանտում եղած հոգիներին քարոզեց, նրանք որ նախապես ապստամբել էին, նկատի ունենալով այն մարդիկ, ովքեր այդ մարմին հակվելով ավելի անարգել էին հոգին և ապստամբել էին հոգու դեմ, և դրա համար շղթված, բանտարկված էին։ Կարճ, եթե ասենք Քրիստոսի հարությունը բառացի կերպով, եթե մենք ուղղակի նայում ենք միայն ֆիզիկականի մասին, շատ ավելի հոգևոր կերպով բերեց այն, ինչ որ իր քարոշության ամենասկզբում ասում է, Եսայի մարգարեությունից մեջ բերելով, տիրոջ հոգին ինձ վրա է, դրա համար իսկ ուղարկեց ինձ, մխիթարելու, սրտով բեկվածներին բժշկելու, գերիներին ազատություն քարոզելու, տիրոջն ընդունելի տարի հռչակելու, այլևս տիրոջ դարաշրջանը բերելու, և դրա համար թերևս ամենամեծ վախը հաղթարելու, մահվան նկատմամբ հաղթանակ տալու։
որովհետև նայեք, չկա որևէ գիտություն, որ իր ձևի մեջ նաև հիմա այս գիտության դարում հաղթած լինի այս հանգամանքին։ Ինչքան էլ փնտրտուքը կա, չկա որևէ գիտական հայտնագործություն, որ կարողանա վերջնական պատասխան տալ ընդհանուր իմաստով հիվանդության, ծերության, մահվան խնդրին, որը մնում է այսպես թե այնպես էգզիստենցիալ ամենամեծ հարցադրումը։ Ես ինչու եմ ծնվել, ուր եմ գնում, ինչ է տալու, ի վերջո այս ամբողջ շարչարանքն արևի ներքո, ինչպես ժողովողն է ասում, և սրա մեջ պատասխանը տալու, որ ես եմ հարությունը և կյանքը, և դա ցույց տալու, որպես իր անձի մեջ մարմնացյալ աստված, որ ասում է, ով որ ինձ է հավատում, հարություն պիտի առնի։ Ստացվում է, որ քրիստոնյաները մահվանից այլևս չեն վախենում։ Իրականության մեջ նայեք, մահը որպես այդպիսին դադարում է լինել այն, ինչ որ մենք պատկերացնում ենք, և դրա համար վախն էլ իր նկատմամբ վերանում է։ Անգամ ավետարանում, Մատթեոսի ավետարանում, Քրիստոս այսպիսի մի դրվակ կա, երբ սադուկեցիները կային, որոնք չէին հավատում հարությանը, և գիշեք ծաղրական հարց են տալիս 7 եղբոր հետ ամուսնացած մի կնոջ, որ հրեական ավանդությամբ զավակ չունեցող մահացած եղբոր փոխարեն պետք է ամուսնանար մյուսի, և այսպես հերթականությամբ, որպեսզի զավակ հասցնար, և հարության ժամանակ հարցնում է պիտի լինի։ Եվ Քրիստոս հստակ ասում է, դուք անընդհատ լսում եք, ձեր ականջներում անընդհատ զնգում է, ես եմ Աբրահամի, Իսահակի և Հակոբի աստվածը։ Ասում է, հիմա իրենք վաղուց ապրած, մահացած մարդիկ են, ձեզ համար մեռած են, թաղված են, բայց աստված ողջերի աստվածն է, ոչ թե մեռելների, դրանով ասելով, որ Աբրահամը, Իսահակը և Հակոբը ձեր հայրերը, ողջ են աստծու համար, և աստծու համար խորքում մեռած մարդ որպես այդպիսին չկա, բայց բարոյական իմաստով, հոգևոր իմաստով մեռած կարող է համարվել անգամ ապրող մարդը, որը Քրիստոսի խոսքով մեռելները թող մեռելներին թաղեն, ասելով ի նկատունի, որ որևէ հոգևոր կերպ իր կյանքի մեջ շեշտադրում չունի, և ամբողջությամբ մարմնի հետ է կապել իր կյանքը, և մարմնի հետ էլ պիտի ոչնչանա, և արդեն այն գլխից մինչև ֆիզիկական մեռնելը արդեն մեռած է համարվում, և սրա մեջ տալ այն հանգամանքը, որ այո, քրիստոնյան Քրիստոսի օրինակով, այլևս վախ չունի մահվանից, որովհետև և այստեղ և այնտեղ Քրիստոսի իշխանությունն է, ինձ է տրված ամբողջ իշխանությունը երկնքում և երկրի վրա, ասում է Քրիստոս, ասում է, հայրը ոչ ոքի չի դատում, այլ ամբողջ դատաստանը հանձնել է որդուն, և դրա համար և ողջերը և ննջեցյալները Քրիստոսինն են, և հետևաբար եթե մենք այստեղ հավատում ենք Քրիստոսին, այնտեղ նույն Քրիստոսն է, Քրիստոս չի փոխվել, հետևաբար մեր վախն էլ այս դեպքում անիմաստ է դառնում, որովհետև մենք ասում ենք, անգամ ֆիզիկական վիճակը, ինչպես վայրից վայր տեղափոխվելը չի փոխում իմ անձը, ես ինչպիսին կլինեի, նույնք էր այս դեպքում, այս երկրից այն երկիր գնալը չի փոխում ինձ, որովհետև ես քրիստոնյա եմ մնում, իսկ քրիստոնյան իր մահը տեսել է մկրտության ջրերում, ինքը իր ծնունդն է ունեցել մկրտության ջրերի մեջ, և իր հարությունը ունեցել է մկրտության ջրերից ելնելիս, և նոր քրիստոնյա անունն ունի, և իր վրա կապ չունի հոգևոր ինչ անուն կդրվի, բայց այն, որ ինքը քրիստոնյա անունն ունի, այդ նշանակում է, որ ինքը մահվան հաղթած Աստծո հոգևոր հարության շունչն իր մեջ ունի ըստ Քրիստոսի խոսքի. Ես ձեր մեջ եմ և դու իմ մեջ, և ես ձեզ վերջին օրը հարություն առնել կտամ։ Ռուս ռեժիսոր Լունգինի ֆիլմը «Կղզի», այդ ֆիլմում գլխավոր հերոսը, որ սրբակյաց կյանքի էր հասել, և տերը նրան ասում է, թե երբ պիտի իր հոգին վերցնի, և ինքը գիտի, երբ պիտի արդեն հոգին տա տիրոջը, և իր համար դագաղ է պատվիրում, այսինքն մի հասարակարգը այսպես, և պարկում է արկղում, և սպասում է իր մահվանը, և երբ երիտասարդ վանականը նրան հարցնում է, սարսափելի չէ մեռնելը, նա շատ կարևոր մի միտք է հայտնում, ասում է, որ մեռնելը սարսափելի չէ, սարսափելին Աստծո առաջ կանգնելն է, և դա ասում է արդեն սրբակեցության հասած մարդը, այսինքն տիրոջը ամբողջովին ներծծած, ընդունած, և իր կյանքի բոլոր օրերը այդուհետ իրեն հանձնած մեկը, ինչպես հասկանալ դա։ Աստվածամոր վերափոխման դրվագում էլ մենք սա տեսնում ենք, որ Քրիստոս իջնում է և Աստվածածնին վերափոխում երկինք, հենց ինքը, ինչու, որովհետև երկնքի տակ եղող դիվական իշխանության հանգամանք կար, և ամեն մարդ իր կյանքում անթերի չապրելով բնականաբար իր վրա կերման տեղեր է թողում, կախվելու տեղեր այդ դիվական զորությունների համար, և դրա համար Քրիստոսի խոսքը շատ ավելի է իմաստավորում այս պահին, որ առանց ինձ ոչինչ անել չեք կարող։ Նայեք ինչ է ասում, հիմա է այս աշխարհի իշխանի դատապարտումը, հիմա է, որ դուրս կնետվի, և ասում է, ես կբարձանամ և բոլորին կձգեմ դեպի ինձ, և սա խոսում է իր խաչերության մասին, որ ինչպես որ պղնձե օձը բարձրացվեց անապատում, և օձից խայթվածները նայելով այդ օձին թույնի ազդեցությունը չզգացին և ողջ մնացին չմեռան, հա այսպես էլ Քրիստոս խաչվեց, բարձրացավ
երկրից դեպի երկնքի եւ երկրի մեջ եղող տարածք, այսպես ասենք, եւ սատանաոցից խայթվածները Քրիստոսով այդ մահվան խայթոցը մինչև վերջ իրենց վրա չպիտի զգան։ Բայց սա նաեւ խոսում է Քրիստոսի հարության մասին, համբարձման մասին, որովհետեւ Քրիստոսի համբարձումը ոչ միայն այլևս հրեաներին, այլ բոլոր մնացած ժողովուրդներին դեպի իրեն քաշելու տեսքն է ունեցավ։ Եվ այստեղ ամեն անգամ մենք պիտի հիշենք, եւ այս կյանքում, եւ հետ մահու վիճակի մեջ առանց Քրիստոսի ոչինչ անել չենք կարող։ Դրա համար մեր ներսի այն էգոն իրականության մեջ մահացնել եւ նորոգված էգոն լինել, որտեղ Քրիստոսի հետ միախառնված է, եւ այլևս մեր մեջ եղող Քրիստոսը, որ պիտի թույլ չտա, որ այ սատանա իշխանությունը մեզ վրա լինի, եւ դրա մեջ հստակ ցույց տալ, որ բոլոր սուրբերը սրա մեջ նաեւ արտահայտում են իրենց թեկուս ճգնությունների մեջ սրբակենցաղության հասնելու, չհպարտանալու, գերագույն խոնարհությունը պահպանելու հանգամանքը։ Տեսեք, ինչքան մարդը սրբակենցաղ է դառնում, ինչքան հոգևոր կատարելության է հասնում, այնքան ավելի խոնար է, այնքան ավելի իրանց ուրիշներից ամենացածր, ամենավատը դասող է։ Պողոս առաքյալի պես մարդն ասում է, ես եմ մեղավորների տրուպը, մեղավորների գլուխն եմ ես։ Հոբն էլ նույնն է խոսում, դե նարեկացու մասին շատ ենք ասում և բոլորն են տեսնում, հաճախ չհասկանալով, ես նարեկացու գիրքը վերցրել եմ, կարդամ ուրիշ մտքով, ինչ է ասում անընդհատ, որ մեղավոր է։ Եվ սրա մեջ տեսցնելով, որ բոլոր մեծ սուրբերն էլ այդ ներքին ինքնախոստովանանքի հետաքրքիր հանգամանքն են բերել, տեսեք, նույն ինքնախարազանագիր, ինքս իմ մասին, Եփրեմ Ասորու, Նազիան Զացու, Օգոստինոսի խոստովանությունները, սրանք համայնական խոստովանություններ են, ասելով, ես չեմ ամաչում, որտև ամոթը մեղքի խոստովանության դեպքում ծածկել է և թույլ տալ, որպեսի մոլախոտը հետո ավելի ուժեղ կերպով աճի, այլ քրիստոնեական առաջի դարերում տարածված այդ ընդհանրական խոստովանության հանգամանքը սեփական կյանքում ցույց տալն է, որ դուք իմ ընտանիքն եք, իմ եղբայրներն եք, ես մեղավոր մարդ եմ, ինձ չսրբացնեք, ես ընդամենը պարզ, հասարակ մարդ եմ։ Եվ դրա մեջ հետաքրքիր կերպով, երբ դուք ասացիք, հիշեցի ես Սաղմոսավանքում ապրած մի տատիկի, որի թորը պատմում էր, թե ինչպես ինքը իր մահվանից 3 օր առաջ կանչել էր բոլոր թորներին, բոլորին մեղմ հրաժեշտ տալով, անձնական խրատներ տալով, եւ ասել էր, այսինչ ամին, այսինչ օրը, եւ ես միակ դեպքը չէ, ես բազմաթիվ վկայություններ եմ լսում, որ հոգեոր խորք ունեցող մարդիկ, պարզ հավատացյալ մարդիկ, ոչ վանական, պատկացեք, գյուղերում ապրած, ամեն օր հոգեոր աղոթական իրենց կենցաղավարությունը ապրած մարդիկ, իրենք այս աստվածային հոգու առաջնորդությունը, վկայությունը ունենում են, եւ իրենց հարազատներին, միջավայրի մարդկանց հաճախ հստակ առանց այսպես մտածելու, որ դա կարող է հպարտություն դիտվել, որ իրենք հավակնում են ուրիշների աչքում սուրբ հրճակը, այլ չէ, որ այսինչ օրը, այսինչ կերպ, հաճախ մարդուն անգամ իր կյանքի հետ կապված այնպիսի մարգարեական զորավոր վկայություններ տալու, ցույց տալու, որ իրենք մտերիմ են Աստծուն, որովհետեւ Սուրբ Գիրքը նստակ ասում է, որ Աստծո հոգին քննում է Աստծո խորունգ ծրագրերը, և երկսայրի սուսերի պես անցնում են ամենախորհրդավոր բաների միջով Աստծո ծրագրերը մարդկանց նաև հայտնելու։ Եվ դրա համար մենք միշտ տարբերակում ենք, որ չնայած մեր միջավայրում շատ մարդիկ փորձում են միայն եսի վրա, իրենց անձնական էմոցիայի վրա իրենց կյանքը հաստատել, հոգին առավել է, քան մարմինը, և այս պարզ մարդկանցով, հավատացյալներով դա երևելի է, տեսանելի է։ Մեր Տերը սերմի հատիկի օրինակով շատ կարևոր միտք մեզ փոխանցեց, որ եթե հատիկը հողի մեջ չթաղվի, միայն ինքը կլինի, բայց երբ որ թաղվում է, բազում արդյունք է տալիս, և ընդհանրապես սերմի գաղափարը հաճախ է արծարծվում Սուրբ Գրքում, Մատթեոսի ավետարանում այս տողերն ենք տեսնում, իսկ որ լավ հողի մեջ սերմանվեց, այն է, որ երբ լսում է խոսքը և հասկանում, պտուղ է տալիս, կա որ մեկի դիմաց 100, կա որ մեկի դիմաց 60 և կա որ մեկի դիմաց 30, Պետրոսի առաջին թղթում վերածնվեցեք ոչ թե ապականության ենթակա սերմից, այլ անապականից, Աստծո կենդանի և մշտնջենական խոսքով, Հովանեսի առաջին թղթում ամեն ոք, ով Աստծուց է ծնված, մեղք չի գործում, որովհետև նրա սերմը մնում է նրա մեջ, և չի կարող մեղանչել, որովհետև Աստծուց է ծնված։ Սրանով են տարբերվում միմյանցից Աստծո որդիները և Սատանայի որդիները։ Տեր Հայր, փաստորեն այլ տարբերակ չկա, հարություն չի կարող լինել առանց մահվան, և սերմը չի կարող պտուղ տալ առանց հողի մեջ թաղվելու, և նմանապես մենք քրիստոնյաներս չենք կարող անտեսել այս իրողությունը։ Ինչպես պիտի մենք հարմարվենք այդ մտքին և թաղվենք այդ իմաստով, ինչպես առաքյալներ ասում, որ այսուհետ ես չեմ կենդանի, այլ Տերը իմ մեջ,
Եվ ինչպես մենք մեր մարմիններում, մեր հոգիներում զգանք այդ պատրաստակամությունը որպես սեր թաղվելու և հետո արդեն բազում արդյունքներով ծնվելու։ Նայեք, մենք Քրիստոսից ավելին չենք, և Քրիստոս իզուր չէ, որ մահացավ և հարություն առավ մեզ ցույց տալով, որ մենք եւս մահանալու և հարություն ենք առնելու։ Ինչու, որովհետև հետաքրքիր կերպով նույն Սուրբ Վարդապետների մեկնաբանությունը կա, որ ապականացու մարմինը անապական միջավայրում չի կարող, և հակառակը, անապական, եթե մարմինը լինի, երկիրը ամբողջ տիեզերքը ի վերջո անիծված է Ադամի պատճառով, և Քրիստոս երկրորդ գալուստ է դիտարկվում է որպես հենց նոր երկնքի և նոր երկրի տեսլականի գալուստ նաև, որտեղ ամեն բան նորոգվելու է Քրիստոսով։ Նորոգման սկիզբը դրվեց խաչելությամբ և իր հարությամբ, և դրա համար Պողոս Առաքյալը խոսում է, չէ՞, որ մենք մարմին ենք դրվում իբրև շնչական մարմին, բայց հոգևոր ենք առնելու իբրև հոգևոր մարմին։ Հիմա եղծանելի է մեր մարմինը, փչացող է, ապականացու է, և հարություն է առնելու անեղծ, և հետևաբար մահը, օրինակ հոպնել, ասում եմ, մահը հանգիստ է, և զուր չէ, շատ հետաքրքիր այդ մեկնաբանությունների շարքի մեջ տեսնենք, որ մահը բարիք է լինում, դա լինում է մի տեսակ այն իզոլյատորը, որտեղ մարդը լինելով կարողանում է նախ և առաջ դրա միջոցով անցնելով մաքրվել այն բոլոր վարակային բաներից, որոնք մահվան պատճառ էին դառնում, և ամբողջությամբ հոգևոր անմահություն հագնել։ Եվ սրա համար է, որ դրախտում անգամ լսում ենք, որ մարդն այլևս թող չմոտենա կյանքի ծառին, որովհետև ինքը այլևս իր ներսում ունեցավ այն սերմը, որ իրեն մահվան է տանելու, այն սերմը, որը հոգևոր մահվան տարավ, այն սերմը, որ հապականություն ունի իր մեջ, և Քրիստոսով մեր մեջ դրվում է անմահության սերմը, հոգևոր մաքրման սերմը։ Նայեք, հետաքրքիր այդ համեմատությունը կար, դե գիտեք, ինքնականում շատ այդպիսի սիմվոլիկ օրինակները կան Քրիստոսի, ինչպեսին Սամսոնն է, ինչպեսին Հովնանն է, և Հովնանի մարգարեության հանգամանքի մեջ դրվում է այն, որ ինքը իբր հեծ փոթորկի ժամանակ, սա դիտարկվում է Քրիստոսի մահվան հետ համադրում, իր ծովն ետվել է Քրիստոսի թաղումը, կետի կուլ տալը, դժողք իջնելը, և կետի դեպի ափիրեն հանելը, հարությունը։ Եվ տեսեք, հետո է լինում փրկությունը, նույն վեի, այսինքն քարոշություն, և սրանով նաև ամբողջ աշխարհի քարոշության հանգամանք եղավ, և սրա մեջ ցույց տալ, որ անպայման թաղումը պետք էր, որովհետև թաղման միջոցով մենք ունեցանք երկու կարևոր բան, չարչարանքները մեր չարչարանքների փոխարեն եղավ, իսկ մեր մեղքերի մաքրումը տեղի ունեցավ դրանով, և երկրորդը, իջնելով թաղման փոս, դժողք, երկնքի դռները բացվեցին, դժողքը ավերվեց, և Քրիստոսից առաջ ապրած հոգիների նկատմամբ քարոշչությունը եղավ, ինչպես նույն Պետրոս Առաքյալը հստակ ասում է, այնտեղ դատապարտության մեջ, գերության մեջ եղող հոգիներին քարոզեց։ Եվ սա նաև կարող է հանգիստ կերպով պատասխան դիտարկվել այն բոլոր մարդկանց, ես մի քիչ կեղծ մտահոգություն եմ սակոչում, ներող թող իրեն իրենք, որ հաճախ ասում են, իսկ ինչ են լինելու մուսուլմանները, բուդդիստները և այլն, նրանք, ովքեր Քրիստոսի հարության մասին չեն իմանում, և ասում եմ, Աստված իրենց ավելի է սիրում, քան մենք, ովքեր այդ հարցադրումներն են առաջ դնում։ Եվ սրա մեջ ցույց տալով, որ այո, մահը հաճախ բարիք է դառնում, որտեղ այլևս ցավ և հեծություն չի լինում, այլ դրանով իսկ չէ հանգիստ ենք կոչում, ի տեր հանգյավ, հանգստյան գնացած հոգիներ, գերեզմանը հանգստարան կոչելով։ Եվ նայեք, հետաքրքիր է, որ մենք նշխար ենք տնում ննջեցյալի կրծքին, ինչպես տնորդնեկի գնալիս նշխար ենք տանում, և թաղման առողության ժամանակ հին մաշտոցներում այդպիսի ծիսակարգ կար, որ անգամ հոգևորական լիճն էր փոս և խնկարկում էր, մի տեսակ ասելով, սա քո նոր տունն է մինչև Քրիստոս երկրորդ գալուստը և հարությունը, և տնորդնեք էր անում մի տեսակ, Քրիստոսի հարության ավետիսը էդ իսկ ժամանակ ցույց տալով, որը մեզ ակնարկ է, որ հարության հաջորդ օրն էլ մենք ավելի գնում ենք ննջեցյալներին, դա ողբուլացի պատճառ չպիտի լինի, այլ հարության ուրախությունը փոխանցելու։ Ընդհանրապես մարմնավոր մահվան և հարության մասին ենք հաճախ խոսում, բայց մենք քրիստոնյաներս, որ դիտարկվում ենք որպես մեր Տեր Հիսուս Քրիստոսի հարության պտուղները, հարության ավետիսի, հարության փաստի և իրողության պտուղները, մեր ամենօրյա կյանքում ապրելով և դեռևս տևելով այս աշխարհում ֆիզիկապես, ինչպես պիտի մեր ներսում այդ մահը ապրենք, մեղքերից զատումը, որը համարժեք է դրան, և այսուհետ ինքներս չապրենք մեր մեջ, այլ ինչպես Առաքյալն է ասում, այսուհետ ես մեռած եմ, և Քրիստոսը իմ մեջ ապրում, որովհետև նա մեռավ մեր փոխարեն մեզ համար։ Այդ անգամ ասում, մեռնելը շահ է ինձ համար, տեսեք, Պողոս Առաքյալը ասում, մեռնելը շահ է ինձ համար,
Որտեւ իմ կյանքը Քրիստոս է, այսինքն մեռած լինեմ թե ոչ, Քրիստոս ինձ հետ է, ես չեմ վախենում դրանից։ Ձեր ասածի պատասխանը հստակ տալիս է նույն Պողոս Առաքյալը. Ցանկացած իր թղթերից որևէ մեկը վերցրեք, այնտեղ միշտ կոչը տեսնում եք նոր կյանքով ապրելու։ Ես ուղղակի այս պահին բացեցի Եփեսացիների նոված նամակը, որտեղ հստակ ասում է ապրել իբրև լույսի որդին էր։ Դուք այլևս խավարի գործերը մի արեք, ասում է։ Տեսեք, շատ մարդիկ հաճախ ներքին իրենց ինքնակնության պահ երբ ունեն, մնաց մեն, դե ես ինձ համար ուշ է արդեն, ես այնքան լուրջ մեղքեր եմ ինձ վրա կուտակել, որ դժվար թե էլ ինձ համար հնար լինի, շատ խոշոր է էլ իմ կյանքում, այսպեսի հանդիպել եմ այսպեսի մարդկանց, բայց միշտ իրենց ասել եմ, դուք կարծում եք, որ ձեր մեղքն ավելի մեծ է, քան Աստված ինքը, Աստծո սերն ավելի, և հետևաբար ցույց տալ, որ որևէ պահ, ցանկացած պահ, կյանքի ցանկացած կետ վերցնել և ասել, այո, ես հենց այս պահին կարող եմ այլևս ուրիշ կյանք ապրել, ես կարող եմ փոխվել, ես կարող եմ քրիստոնյա լինել իմ ապրելակերպով, իմ մտքով, իմ ամբողջ գործերով, և տեսեք ինչ է ասում, նմանվեցեք Աստծուն որպես սիրելի զավակներ, որտեղ Աստծուն հայր ենք կոչում, ուրեմն Քրիստոսին պիտի նմանվենք, օրինակը մեր աչքի առաջ ունենք ամբողջ ավետարանով, և իզուր չէ, որ ամեն օր ավետարանական ընթերցանության պատվեր ունենք, ինչու, որ ամեն օր մի տեսակ հոգևոր ինստրուկտաժն ունենանք, ինչպես է պետք ապրել, ինչպես այս կամ այն խնդրին դիմագրավել ըստ հոգևորի, ինչպես չնահանջել ըստ հոգևորի, ինչպես անտարբեր չլինել ու կռվել ըստ հոգևորի, որտեղ մենք մեր ոսկե կանոնով ինտրովերտ, ներփակ կյանք չենք ապրում, այլ պիտի բացվի, ինքը չի ասում ուղղակի հանգիստ նստել, այլ ասում է արա այն ամենը, ինչ ուզում ես, որ ուրիշը քեզ անեն, արա այն մարդկանց, ովքեր դրա կարիքն ունեն, առանց սպասելու առաջին իրենք անեն, ինչ կուզենայիր, որ երբ դու նեղված լինեիր, չգիտեմ, ընկած լինեիր, հիվանդ լինեիր, մեղավոր լինեիր, օտար լինեիր, մերկ լինեիր, քաղցած ու ծարավ, բանտում լինեիր, քո նկատմամբ անեին, այդ մարդկանց նկատմամբ լինես դու, և հետևաբար ապրել քրիստոնեությունը, մեր 21-րդ դարի քրիստոնյաների ամենամեծ հոգևոր քաղցկեղը, բարձրաձայն ասել, որ մենք քրիստոնյա ենք, չնայած շատերը արդեն դրանից էլ են նահանջում, բայց երբեք ներքին հոգևոր այն ապրումով չվերածել դա կյանքի, այլապես դա ամեն օր մեր կիրառության մեջ կերևար, և պարզ ամեն օր մեջ շփվող մարդիկ, հարևան կլիներ, տան անդամ, թե աշխատավայրում գործընկեր, կտեսնի քրիստոնեության լույսը, քրիստոսի լույսը անձի միջից, առանց խոսքի անգամ, և տեսեք, խորքում Քրիստոս խաչի վրա պատարակ եղավ, զոհ եղավ մեզ համար, և դրա համար ասում է, թող ձեզանից այս դարի պրոբլեմներ ասեմ, հստակ այս դարի հենց մեղքեր ասեմ, հերու ձեզանից պոռնկություն և ամեն տեսակ պղծություն կամ ագահություն, դրանց անունից թող չհիշվի ձեր մեջ, ինչպես որ վայելես սրբերին, առաջին դարի քրիստոնյաներին պարզ սրբեր էին կոչում, այսինքն մարդիկ, ովքեր սուրբ, մաքուր էին ապրում, և դա տեսանելի էր, ոչ թե ցուցադրաբար անելու պատճառով, այլ որ անգամ իրենք միտում էլ չունենային ցույց տալ, դա երևելի էր, տեսանելի էր մարդկանց մեջ, և ձեզանից ասում է, հեռու ամեն տեսակ զազրախոսություն կամ հիմար խոսք կամ խեղ կատակություն, որ վայել չեն, տեսեք, բարձր բաներ չէ, ինչ-որ վերին փիլիսոփայություն չէ, սա խոսում է մեր ամենօրյա կենցաղից, և դրա համար ասում է, մանավանդ գոհություն մատուցվի Աստծուն, մենք հաճախ 99%-ով Աստծով օրհնությունը վայելելով և մի, չգիտեմ, սխալ, վատ բան ունենալով, հաճախ այդ մեկ սխալը բերելով ասում ենք, ոչ մի լավ բան չկա մեր կյանքում, և ամենաշատ նեղող պատասխաններից էլ մի մարդուն հարցում ես, ինչպես ես, ինչ կա կյանքում, ասում ես, ոչ մի լավ բան, ասում ես, այսինքն Աստծո այդ բոլոր օրհնություններն ուրացանք, ուրեմն ոչ մի լավ բան Աստված չտվեց, և սրա մեջ այո, գոհությունը միշտ մեր աչքի առաջ ունենալ, և ոչ ոք, ասում ես, սնոտի խոսքերով թող ձեզ չխափի, և ասում ես, ընթացեք ինչպես լուսո որդիներ, քանզի լուսո պտուղներն են, բարությունը, լինել բարի, արդարությունը և ճշմարտությունը, ստուգեցեք, թե որն է հաճելի Տիրոջը, անընդհատ ինքնակնության մեջ լինել, հասկանալ, իսկ որն հաճելի կլինի Քրիստոսին, որովհետև ես շնորհակալ պիտի լինեմ իրեն, որ իմ մեղքի դիմաց ինքը մեռավ, և իր հարությամբ ինձ այնպեսի մի պարան տվեց, որ կապ չունի ես ինչ որորապտույտի մեջ կընկնեմ փոթորկի, այդ պարանով ես դուրս եմ գալու, այդ փրկողակով ես կրկին տապանեմ վերադառնալու։ Ընդհանրապես տարբեր կրոններում բարու և չարի գաղափարը արցարցվում է, և Տեր Հայր, էլի կան այս կարծես թե ամենապարզ պատվիրանները, որ դիմացինին վատ բան մի արա, փորձիր բարությանը բարով պատասխանել, և այլն, և այլն, և հաճախ հենց այս կրվաններն էլ մեջ են բերում մեզանից ոմանք, ասելու, որ առանձնապես մեծ տարբերություն չկա կրոնների միջև, նրանք բոլորն էլ փորձում են բարին քարոզել և մարդուն բարոյապես շտկել, այդ դեպքում
հարց. Ինչով է տարբերվում Քրիստոսի հարության վրա խարսխված դավանանքը, կրոնը, ուսմունքը, գաղափարախոսությունը, հայտնությունը մյուս կրոնների հիմքում ընկածից? Կամ մի նախադասությամբ ասել, մահվան նկատմամբ հաղթանակով. Չկա որևէ այլը, գաղափարախոսություն, փիլիսոփայական հոսանք, քաղաքական կուսակցություն, որևէ իզմ քարոզող քաղաքակրթական նորմ, հանրություն, չկա որևէ կրոն, որ կարողանա կոնկրետ, հստակ, տեսանելի, շոշափելի, փաստացի պատասխան տալ սրան, եւ միայն քրիստոնեության, հենց Քրիստոսի անձի վրա հիմնվածն է։ Ինչու են քրիստոնեության հետ կապված միշտ հալածանքները, քրիստոնյաների գաղափարական անգամ հետապնդումները քրիստոնեության նկատմամբ, միշտ Քրիստոսի անձի վրա փորձարվում բևեռել, ոչնչացնել այդ հեղինակությունը, որովհետեւ առանց Քրիստոսի քրիստոնեությունը կդառնա ձեր ասածը, որը չի տարբերվի որևէ այլ կրոնից, հավատքից, դա գեղեցիկ բան կթվա, գաղափարախոսական, բայց ամբողջը գալիս է Քրիստոսի անձից, անհատից, հանեցիր Քրիստոսին, ֆունդամենտը հանեցիր, շենքը փլվելու է, որովհետև այդ բոլորն էլ ժամանակավոր, ինչ-որ գեղեցիկ կարող են սնող բաներ լինել, բարոյական արժեհամակարգ, նույն Համուրաբի օրենքներն էլ վատը չէին հին աշխարհի համար, եթե նայմս, իրոք, այդ ժամանակվա առաջադիմական քայլ էր, ռոմեական քաղաքական գիտական միտքը, քաղաքագիտական միտքը լուրջ քայլ արեց, բայց ի վերջո պատասխանը են բացարձակ իմաստով մահվան նկատմամբ հաղթանակի, որ ժողովուրդն ասում է, այն աշխարից ոչ ոք չի եկել, մենք ասում ենք, երեք օրյա մեռյալ հարություն առավ եւ դա տեսան, եւ այդ անուրանալի փաստ է, դա հեքիաթ չէ։ Տեր հայր, հաստորեն ենթադրելի է, որ հետևում է այս ամենից հետևյալ իրողությունը, որ որքան օրերի մեջ մերցվում է մարդկային եսը, այնքան հարություն է առնում աստվածային պատկերն ու նմանությունը, եւ հենց սա է հոգեոր հարությունը, վերստին ծնունդը։ Ուղղակի մի ճշտում փորձեմ անել, որովհետև հաճախ մարդիկ փորձում են մեղադրել քրիստոնեությանը ինդիվիդուալիզմը կորցնելու, սեփական դեմքը կորցնելու մեջ, այնինչ ոչ, քրիստոնեական լույսը բերում է մեր ներքին եսը իմաստավորելու, ավելի արժեք տալու, եւ այդ կեղծ էգոիստական մոտեցումներից մաքրելու, որտեղ մենքի մեջ իմ եսը չի կորում, այլ դառնում է իրականում այդ մենքի մաս, ինչպես որ ընտանիքում է, եւ այո, ձեր ասացի չափանիշի մեջ անընդհատ լսել սա, որ այո, այս աշխարհի որևէ բան կարող է ինձ ծնկի բերել, ցավեցնել, գցել, մերցնել, բայց իզուր չէ, որ հայց Եփեսացիներին ուղված նամակում կրկին կոչն է հնցնում, Պողոս Արաքյալն ասում է, «Վեր կաց, դու որ ննջում ես, կանգնիր մեռելների միջից և Քրիստոս պիտի լուսավորի քեզ»։ Այսինքն մոտենցնել մեր կյանքը Քրիստոսին և հարության լույսով նորովի գնահատել են, ինչ որ մենք անում ենք ամեն օր։ Իսկ որ դեպքում հարությունը որպես հավիտենական կյանքի անցաթուղթ կշրջանցի մարդուն։ Եթե մարդը գիտակցաբար Քրիստոսին մերժում է, այսինքն ճանաչում է, հասկանում է, գիտակցում է, այլ բան է, երբ մարդը չգիտեր իր մասին, սրանք բոլորովին այլ դեպքեր են, գիտակցաբար մերժման հանգամանքն է, ամբողջությամբ մարսում եմ ինֆորմացիան, ինձ հասանելի է սա, բայց ես գիտակցաբար ոչ եմ ասում, իզուր չէ, որ մահացու մեղք է դիտարկվում հենց Սուրբ Հոգու դեմ հայությունը, որ ինչ է իրականության մեջ մնալ դրա մեջ, գիտակցաբար ասել ոչ, անընդհատ քեզ մեկնված աստծո ձեռքին հարվածել ու ասել չեմ ուզում, անընդհատ քեզ նետված փրկողակը մի կողմ հրել ասել չեմ ուզում, եւ շատ հաճախ մարդիկ ասում են, դե նեյտրալ դիրք տվեք ինձ, ոչ ուզում եմ այնտեղ լինել, ոչ այնտեղ, ասում եմ, նայեք, Քրիստոս արևն է, արդարությունն է, ջերմությունն է, իրենից դուրս ցուրտն է, չկա միջանկյալ տարածք, որտեղ մի քիչ ցուրտ լինի, մի քիչ ջերմություն, չէ, կամ Քրիստոսի հետ ենք ու այդ ջերմությունը կա, կամ մենք մերժում ենք իրան, եւ իրականության մեջ ինքը մեզ չի դատապարտում այդ կես, այլ մեր մերժումն է մեզ դատապարտում Քրիստոսից հեռու լինելու մրսածությունն զգալու համար։ Շնորհակալություն Տեր հայր, հիշեցնեմ, որ Վեմ ռադիոյի հոգևոր զրույցներ հաղորդաշարի տաղավարում Տեր նշանքահանա Ալավերդյանն էր, եւ այսօրվա մեր զրույցի թեման էր հարության պտուղները։ Քրիստոս հարյավի մերելոց Տեր հայր։ Հորդնյալ է հարությունը Քրիստոսի, ձեզ եւ մեզ մեծ բարի ավետիս։ Հոգևոր զրույցներ հաղորդաշարի հերթական հաղորդումը վարեց Արաքս Պողոսյանը։